Խորհրդարանական արտահերտընտրությունները երկրում տեղի ունեցած քաղաքական փոփոխություններով պայմանավորված բոլորի ուշադրության կենտրոնում են։ 12 օրտեված քարոզարշավից հետո 11 քաղաքական ուժի օգտին քվեարկելու իրավունք կունենա 2,574,916 քաղաքացի։ 2017 թվականի խորհրդարանական ընտրությունների համեմատ ընտրողների թիվը 12,790-ով պակաս է։ Հանրապետությունն ընդգրկող 13 ընտրական տարածքներից ամենաշատ թվով ընտրողներ ունեցողը Լոռու մարզն ընդգրկող թիվի 9 ընտրատարածքն է։ Ամենաքիչ թվով ընտրողները Տավուշի մարզում են՝ թիվ 13 ընտրատարածքում։ Ամբողջ հանրապետությունում կգործի 2010 ընտրական տեղամաս։ Թեև ամիսներ շարունակ կառավարությունում և խորհրդանում ստեղծված հանձնաժողովները ընտրական օրենսգրքի բարեփոխումների հայեցակարգն էին մշակում, բայց խորհրդարան ներկայացված նախագիծը քաղաքական ուժերի միջև կոնսենսուսի բացակայության հետևանքով ի վերջո տապալվեց։ Արդյունքում արտահերտընտրությունները գործող ընտրական օրենսգրքով են անցկացվում։ Ընտրություններին մասնակցող 11 քաղաքական ուժերից համամասնական և ռեյտինգային ընտրակարգով ընդհանուր առմամբ 1,470 պատգամավորի թեկնածու է առաջադրվել։ Ընտրություններին մասնակցող 9 կուսակցություններին անցողիկ շեմը հաղթահարելու և խորհրդանանում հայտնվելու համար ձայների 5% կպահանջվի։ Դաշինքներին անհրաժեշտ կլինի ստանալ ձայների 7%։ Խորհրդանանի առնվազն 101 տեղը կբաշխվի առաջին հերթին համապետական ցուցակներով, ըստ թեկնածուների զբաղեցրած հերթականության, իսկ մյուս կեսը կբաշխվի ռեյտինգային ցուցակով առավել թվով ձայներ ստացած տարածքային թեկնածուների միջև։ Պատգամավորների 4 մանդատ էլ տրվում է ազգային փոքրամասնություններին։ Ընտրությունների հանդեպ բավականին բարձր է միջազգային կառույցների հետաքրքրությունը, դիտորդական առաքելություն կիրականացնի 8 միջազգային կազմակերպություն, այդ թվում Եվրոպայի խորհրդի և ԵԱՀԿ խորհրդանական վիաժողովների, ԵԱՀԿ ԺՄԻԳ-ի, Եվրոպական խորհրդանի, ԱՊՀ դիտորդական առաքելությունները։ Ընտրությունների ընթացքը կլուսաբանի 32 օտարերկրյա լրատվամիջոց։ Ընտրախախտումների վերաբերյալ ազանգելու համար գլխավոր դատախազությունում թեժգիծ է գործելու զինծառայողների քվեարկության հետ կապված խնդիրների դեպքում քաղաքացիները կարող են ազանգել պաշտպանության նախարարության հետևյալ հեռախոսահամարներով։ Ընտրախախտումների վերաբերյալ նշված մարմինների ոչ պատշաճ արձագանքման դեպքում քաղաքացիները կարող են զանգարել մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակում գործող շուրջօրյա հեռախոսահամարով։ Հայկ Սահակյան, Երկիրն Այսօր։